մենք շատ շատ խնդիրներ ունենք, անթիվան համար, հիմա ինչպես տեսնում եք, այդ այսինքն սկսվեց կոռուպցիայի դեմ պայքարը, բայց դա ինչ-որ կես ճանապարհին է մնացել, կարծեք թե, չգիտեմ, երբ պիտի հերթը հասնի մշակույթին։ Հիմա ես որպես մշակույթի մարդ, եթե ասեմ, որ մշակույթը այո առաջնահերթ է, պարզապես պիտի լինեն առաջնահերթության խնդիրներ, շատ մեծ պահանջներ պիտի դնենք, ընդհանուր գրեթե ոչինչ չի փոխվել։ Չէ, այդպես եմ տպավորությունը, միգուցե սխալվում եմ, ինձ թվում է, որ բոլորը սպասում են ընտրություններին, մենք էլ, ես էլ համբերատար սպասում եմ ընտրությունները վերջանան, որ հետո արդեն պահանջներ ներկայացնենք։ Օպերային թատրոնը շատ-շատ կարևոր է, երկրի դեմքն է օպերային թատրոնը, եւ եթե մենք ունենանք շատ լավ օպերային թատրոն, կարող է նաեւ տնտեսական խթան լինել, ինչպես դա Ավստրիայում է։ Ավստրիայի օպերային թատրոնը ստրատեգիական նշանակություն ունի երկրի համար, որովհետեւ օպերային թատրոնի պատճառով գալիս են հսկայական թվով տուրիստներ, նրանք ուրեմն ապրում են լավագույն հյուրանոցներում, այցելում են թանգարաններ, եւ կարող եք պատկերացնել, ինչպիսի մեծ, այսինքն գումարներ են գալիս երկիր, իրենք ունեն այդ ավանդույթները, և այդ ավանդույթները նույնիսկ այդ տնտեսական ճգնաժամերի պատճառով երբեք չեն խախտվում։ Ես երբ որ ընդունվեցի օպերային թատրոն, մենք խորհրդային ժամանակ էր, և այդ շրջանում շատ մեծ խաղացանք ուներ օպերային թատրոնը, հետո իհարկե միշտ պատճառներ կար, որ այս պատճառով օպերային թատրոնը չի կարող գործել, այս պատճառով ես կարծում եմ, որ այս սխալը այդտեղ էր, որ մենք չպիտի դա թողնեինք, հակառակը պիտի զարգանար, և ասեմ ձեզ, որ դա շատ մեծ գումարների հետ կապված չի, դա պարզապես հարկավոր են նվիրյալներ, որոնք իսկապես իրենց անձը մեկ կողմ դրած կփորձեն երկրին ծառայել, ինչպես թերևս մյուս ոլորտներում, բայց մշակութային ոլորտում ավելի։ Ես մի բան կարող եմ ասել, որ պետք չէ վախենալ այն մարդկանցից, ովքեր կարող են բան փոխել։ Ես չեմ կարծում, որ մեր երկրին այսօր հարկավոր են ժամկետանց մասնագետներ, որոնք ինչ-որ ժամանակ, այո, լավ գաղապարներ են ունեցել, ներդրումներ են ունեցել միգուցե, բայց այդ ժամանակը անցել է։ Ինձ երբեմն հարցում են, ինչ պիտի անես, ես ասում եմ, որ ես իմ դրան վրա կփակցնեմ ուրեմն պաստար, և կասեմ, որ խնդրեմ համեցեք, ով ինչ հարց ունի, կարող եմ օգտակար լինել երիտասարդ երգիչների։ Անվճար, իհարկե, այդ ամեն ինչը, և ես շատ մտահղացումներ ունեմ, կարող եմ ցանկացած գործ անել, վստահ եմ, որ ես անգործ չեմ մնա։ Այդպեսի առաջարկ ես չեմ ստացել, և չեմ կարող ասել, եթե դա ինձ համար երազային մի բան է պաշտոն ունենալը, ես ընդհանրապես իմ բոլոր փառասիրական զգացմունքներին ես հաղորդվել եմ։